Ալին է գածիչ, արդյոք Խաչատուր Սուրբյանցյանի հիմայլը տնդում, որ բարձրու է Բադեն-Բադեն օդանավակայան կայանելուց հետո, Սեր Սարգսյանը հենց Բադեն-Բադենում խաղացող է հաճախել, եթե այո, ապա պատրաստվում եք դա ապացուցել։ Հայկերի ներկայացուցիչ, որ ձեր հայցատի գումով, ոչ արժե ամբյոնից նշած հայտարարությամբ նման արտահայտություն չի արվել, թե որտեղից եք նկարտացնում Բերդին և ինչով կապնի ձեր հայցի առարկա երկրի հետ, ես չգիտեմ, ինձ որ այդ հարցին չեմ պատասխանում։ Ուտունեցեք իմիտություն։ Հաջորդ հարցը, պատրաստվում եք արդյոք որևէ ապացույցի միջոցով ապացուցել Խաչատուր Սուրբյանցյանի այն պնդումը, որ երրորդ նախագահը 100 միլիոն դոլարից ավել գումար է կրվել կազինոներում Բադեն-Բադենում։ Հարկերի ներկայացուցիչ, այդ մեր ապացույցները դրան ձերբերման ուղղված միջոցները կներկայացնենք միայն այն ժամանակ, երբ որ դատարանի կողմից բաշխի ապացուցում։ Հարգելի՛ս, մի րոպե, խնդրեմ ձեզ, այսօրի հարգելի ներկայացուցիչ, քանի դեռ դատարան ապացման պարտականությունը չի բաշխել, հիմա ախր դուք ասեք, թե դա պատրաստվում եք ապացուցել, թե ոչ, արդյոք դա տեղին է։ Հարգելի դատարան, խնդրեմ, ստեղ մենք ոչ թե հարցնում ենք կոնկրետ ապացույցների մասին, Մակինյանը հարցրեց, պատրաստվում եք ապացուցել։ Պատրաստվում եք ապացուցելը, դա հարցի ձևակերպումը պատահական չի ընտրված, մեր համար ի վերջո կարևոր է հասկանալ, թե այն արտահայտությունը, որը կատարվել է, որպես փաստ ընկալվում ներկայացուցիչի կողմից, թե որպես գնահատողական դատողություն է ընկալվում, որովհետև անկեղծ ասեմ, հայցադիումի պատասխանում երկու մոտեցումներն է տեսել։ Սա անուղղակիորեն, երբ պատրաստվում եք ապացուցել, դա նշանակում է, որպես փաստ եք ընկալում, երբ պատրաստվում եք ապացուցել, թե համարում եք, որ խոսքի ազատության շրջանակներում եւ այլն, ինչ որ բան է ուղղակի ասել։ Ուրեմն դատարան եւ ձեր դրույթությամբ իր հարցերը։ Հասկանում եք, թե չէ։ Էս սա հռետորական հարց է, թե հարց է։ Հռետորական հարց է, պատասխան։ Հա, ցույց պատասխանը։ Հարկելի դատարան, եւ օրենքի մեկնաբանությունից եւ վճռապետ դատարանի ազատած իրավական դիրքորոշումից եւ սահմանադրական դատարանի իրավական դիրքորոշումից ապահետած պարզ է, որ այն հանգամանքը արդյոք արտահայտությունը հանդիսանում փաստացի դա, ապացուցման բառը պետք է գրի հայց որը, ոնց որ մենք դարձել հայտնել չենք պատճառ։ Չէ, հարցը հարցը վերաբերում է գնահատողական դատողություն եւ գերակա հանրային շահի դրանք զուգահեռ են գնում, թե խաչվում են, ես էլ ինձ թվում է։ Գնահատողական դատողություն եւս պարունակում է արտահայտությունը եւ իրենց ներկայացումը նաեւ գերակա հանրային շահի։ Եվ եւ վերջի հարցը, հարգելի դատարան, հարգելի ներկայացուցիչ, կարող են ընտրելի գիտություն ձեր հայցադրումը պատասխանը ինքս կներով ձեր պատասխանները այսօր տված էին ընդունելով, որ Խաչատուր Սուրբյանցյանը ցանկանում է հրապարակային կերպով Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահի ազգը Արցախի Հանրապետության հերոս Սեր Սարգսյանի հասցեին հավված իր հայտարարությունը ապացուցելու պարտականությունից, ապացուցելու պարտականությունից դեր ընդգծումը ազատվել եւ ազատվել բացառապես այն հիմքով, որ ձեր կողմից ներկայացված հայցադիմի պատասխանում ներկայացվել է որպես գնահատողական դատողություն եւ որպես խոսքի ազատության դրսևորում։ Հարկերի ներկայացուցիչ, ես նորից եմ բացում, ապացուցման բեռը բաշխված չի, երբ որ դատան մեզ վրա դնի նման ապացուցման պարտականություն, մենք կորոշենք ապացուցել, թե ոչ։ Այսինքն գնահատողական դատողությունը ապացուցելու մասին է խոսքը։ Հարկերի դատան պատասխանից մենք ուղիղ նաև ներկայացուցիչ այսօր բանավոր նշեց, որ Խաչատուր Սուրբյանցյանի խոսքը դրսևորվել է ազատ խոսքի գնահատողական դատողությունների այդ համատեքստում։ Ես պատահական չէ, որ առաջին երկու հարցը տվեցի, որ արդյոք պատրաստվում է ապացուցել երկու բանը, եւ երրորդ հարցը ես ներկայացրեցի, արդյոք փորձում եք պատասխանատվությունից խոսափել այդ երկու դատողությունները, գնահատողական դատողություն եւ խոսքի ազատ կոնկրետ հարցերի բարձրացնել ապացույցների մասով եւ դատարանում Խաչատուր Սուրբյանցյանի կոնկրետ արված հայտարարությունները ապացուցելու համար, որտեղ կոնկրետ փաստեր նշվել, կոնկրետ իրադարձությունների վերաբերյալ։ Եթե իմ խոսքը դրան է ուղղված, որ պատրաստվում եք արդյոք ապացուցել, թե չէ, եթե չեմ հասկանում, որ դուք ձեր պատասխանում ներկայացված այն, որ Խաչատուր Սուրբյանցյանը գնահատողական դատողությունները արել, 10 տարիա խոսում ենք, 13 տարիա խոսում ենք, չեմ, մենք ոչ մի փաստ չունենք, ուղղակի այնպես մենք ենք լսել, մենք ենք ասում։ Եթե դրա մասին է խոսքը, բայց պարզ ասեք, որ ոչ, փաստեր չունենք, ոչինչ չունենք, լսել ենք, ուղղակի չգիտեմ, նրանք ո՞ր միջոցից կարդացել են, մենք կգնել ենք այժմ միջոցից, ոչ մի փ
հաստեր չում։ Ազատ խոսքին չի վերաբերվում, կոնկրետ հարաբերության երրորդ նախագահին վերադրվել է կոնկրետ ինչի մասին մենք հայցադիմում ներկայացնում ենք։ Այս ձեր խոսքը գալիս է նրանից, որ գնահատողական դատողությունը պետք է հիմնված լինի գոնե մեկ հաստատան հիմքի վրա, դրա մասին է։ Մարգարիտ դատարան, առաջի հերթին մեր տեսորված նախնին է պարզել, ես նշեցի, հայցադիմի պատասխանից ես երկու տպավորություններն եմ ստացա։ Մի կողմից ասում եմ, որ մոտավորապես իրականությանը համապատասխանում է եւ կարող է ապացուցվել, մյուս կողմից ասում եմ գնահատողական դատողություն։ Քանի որ այդ երկուսը միաժամանակ չեն կարող լինել, այսինքն չի կարող ասվածը լինել միաժամանակ եւ փաստ, որը հնարավոր է պատասխանը դնում է, որ այդպես։ Ահա հիմա մենք ուզում ենք այսօր ճշտենք, հասկանանք ի վերջո որ ուղղությամբ ինչու նա կանոն պատասխանողի առարկությունները ըստ էության ճշտեցին, բայց լրացուցիչ հարցեր են ունենում, որտիսի մենք էլ մեր դիքորոշումը ապացուցման դեր գերաբերել Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ այսօր նոյեմբերի 23-ին ժամը 17:00-ին Երևանի Հանրապետության հրապարակում տեղի է ունենալու շտաբ հավաք։ Շտաբ հավաքի պահանջը իշխանություններին նույնն է։ Առաջին՝ կանխել սահմանագծման և սահմանազատման հակահայկական ծրագիրը, այդ թվում պահանջելով հրապարակել ստորագրման ներկայացված փաստաթղթերը, երկրորդ՝ թույլ չտալ միջանցքը տրամադրել թշնամուն, եւ երրորդ՝ Հայաստանի իշխանություններից պահանջում ենք լիարժեք զինեն առաջնագիծը եւ պաշտպանեն Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Մենք խնդրում ենք իրական ընդդիմադիր այն ուժերին, որոնք այս իշխանությունների հետ ազգակործան ծրագրի մասնակից չեն։ Սիրելի ընդդիմության ներկայացուցիչներ, մեզ խնդրում եմ մի խանգարեք, մենք ձեր մրցակիցը չենք։ Մեր խնդիրը նաև այս պահանջների արդյունքում ցույց տալ իշխանության իրական մտադրությունները եւ իրական դեմքը։ Եթե դուք մեզ անդրադառնալու եք, խանդով եք վերաբերվելու, չգիտեմ, որևէ քննադատական խոսք եք ասելու, մենք աշխատելու ենք ձեզ չանդրադառնալ, որովհետև մեր խնդիրը վերկուսակցական է։ Մենք բոլորս համախմբվել ենք, որպեսզի այս ազգակործան ծրագիրը խափանենք, եւ ձեզ կոչ ենք անում, դուք էլ օժանդակեք մեզ այս ծրագիրը խափանելու։ Միևնույն է, եթե մեր երկիրը կործանվեց, ոչ ընդդիմություն, ոչ իշխանություն արդեն իրենց իմաստ ու նպատակը չեն ունենալու։ Եկեք այս ծրագիրը կանգնեցնենք, դրանից հետո արդեն այդ կուսակցական ձեր ընտրապայքարներին հանգիստ կարող եք մասնակցել։ Ես խնդրում եմ այս իշխանությանը վստահել